Պարզվում է, կարու տախտ ունեն 1999 թվականի հոկտեմբերի 27-ին իրենց հեղած արյան կարոտն ունեն։ Տեսեք ինչ են հայտարարում։ Թշնամիներից խաղաղություն մուրացող դավաճաններին հեռացնելու ենք։ Հոկտեմբերի 1-ից պրոցեսը սկսվում է։ Սա ասում է Դաշնակ Աճպարար Գեղամիկը, իսկ մեկ ուրիշ Դաշնակ Հանցագործ Իշխանիկը հայտարարում է. Փողոցային պայքարը շարունակվելու է այս իշխանության դեմ։ Եվ մենք առաջիկայում մեծապես կարևորելու ենք մեր ժողովրդին ինքնակազմակերպելու, անհնազանդության ակցիաները շարունակելու և 2-3 ճակատով այս իշխանությունների դեմ պայքարելու համար աշխատանքները։ Ասել է, թե փողոցային իշխանիկը կարոտել է փողոցներում փախուստի իր մարաթոններին։ Սրանք առանց ամոթի ժողովրդի անունն են տալիս այն ժողովրդի, որ խորհրդարանական ընտրություններում Թուլայի բաժին մի քանի ձայն տվեց իրենց, որով և մտան ազգային ժողով և իրենց մանիպուլյացիաներով ու սաբոտաժներով այդ նույն ժողովրդի զահլեն, արդեն տարել են ու պարզապես զզվացրել։ Ինչևէ, սրանք 7 գլխանի վիշապ Ռոբիկից հրահանգն արդեն ստացել են։ Ռիսկ ունեն չկատարել։ Ախորժակների թքացա, հող են ձեր դավաճան գլուխները։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Ալիս Սողոմոնյանը, Լուսանցքի մեջ։ Պարզվում է, ազգադավները կարոտախտ ունեն 1999 թվականի հոկտեմբերի 27-ին իրենց հեղած արյան կարոտն ունեն։ Սպիցծովում թուրքական ռազմական ներկայությունն անօրինական է Իրանի արտաքին գործերի նախարարություն։ Իրանի ԱԳՆ-ն արձագանքել է Կասպիցծովում թուրք-ադրբեջանական զորավարժություններին, հիշեցնելով ոչ Կասպյան պետությունների զորքերի ներկայության կոնվենցիայի արգելքի մասին։ Իրանի դիվանագիտական գերտեսչության ներկայացուցիչ Սայիդ Խաթիբազդեն, պատասխանելով զորավարժությունների մասին լրագրողների հարցին, հայտարարել է, որ Կասպիցծովի իրավական կարգավիճակի մասին կոնվենցիան հստակ պատասխան է տալիս ստեղծված իրավիճակին, փոխանցում է Ալիք Մեդիայի լրատվական կայքը։ Կասպյան ավազանի բոլոր 5 երկրները՝ Ռուսաստանը, Իրանը, Ադրբեջանը, Ղազախստանը, Թուրքմենստանը պայմանավորվել են, որ այդ պետությունների ռազմական ներկայությունն անօրինական է։ Խաթիբազդեն նշել է, որ հարցը քննարկվում է երկրի ԱԳՆ-ում։ Բաքուն և Անկարան սեպտեմբերի սկզբին Կասպիցծովում զորավարժություններ են անցկացրել հարձակման և պաշտպանության գծով։ Թուրքական և ադրբեջանական բանակների ծովային հետևակի ստորաբաժանումների համատեղ զորավարժությունները Կասպիցծովի ավազանում ավարտվեցին Կիրակի, սեպտեմբերի 12-ին։ Սլովակիան գնահատում է տարածաշրջանում կայունության ու խաղաղության հաստատման միտված Հայաստանի ջանքերը և կարևորել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է պաշտոնական այցով Հայաստանում գտնվող Սլովակիայի արտաքին գործերի նախարար Իվան Կորչոկի գլխավորած պատվիրակությունը։ Վարչապետը ողջունել է պարոն Կորչոկի այցը Հայաստան և կարևորել Սլովակիայի հետ հարաբերությունների շարունակական զարգացումը։ Կառավարության ղեկավարը գոհունակություն է հայտնել, որ Սլովակիայի կողմից Հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման ուղղությամբ հետաքրքրություն է ցուցաբերվում։ Այս համատեքստում վարչապետ Փաշինյանն անդրադարձել է Արցախի Հանրապետության դեմ նախորդ տարի Ադրբեջանի կողմից զանձազերծված պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակին։ Վերջինիս կողմից հայ ռազմագերիների վերադարձի պայմանավորվածությունը չկատարելուն, ինչպես նաև Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական զինուժի ներխուժումներին։ Վարչապետը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ձեռնարկվող քայլերը, միջազգային հանրությունից Հայաստանի ակնկալիքներն ու ընդգծել ՀՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակում բանակցային գործընթացի վերականգնման անհրաժեշտությունը։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև Հայաստանի Հանրապետությունն ԵԱՀ համագործակցությանը և շեշտել Հայաստանում ժողովրդավարության զարգացման ու ամրապնդման բարեփոխումներին ցուցաբերող օժանդակության կարևորությունը։ Սլովակիայի արտաքին գործերի նախարարը նշել է Հայաստանի հետ բազմակողմանի համագործակցության զարգացման հարցում իր երկրի կառավարության շահագրգռվածությունը։ Մասնավորապես Իվան Կորչոկը կարևորել է տնտեսության, այդ թվում բիզնեսի կապերի, առևտրատնտեսական հարաբերությունների, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներում համագործակցության մեծ պոտենցիալի իրացման կարևորությունը։ Նաև փոխանցել Սլովակիայի ղեկավարության բարեկամական ուղերձները հայ ժողովրդին ու Հայաստանի վարչապետին։
Պարոն Կորչոկը հայտնել է, տպավորված է Հայաստանում խորհրդարանական արտահերտությունների արդյունքներով ու շեշտել, չնայած համավարակի ու պատերազմի հետևանքներին Հայաստանը բռնել է զարգացման ուղի։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների շուրջ։ Будете платить за газ 1000 евро, пришлют телогрейки, на фоне резкого роста цен на газ в сети вспомнили о прогнозе Жириновского 15-летней давности. В далеком 2006 году, то есть 15 лет назад, известный российский политик Владимир Жириновский сделал предсказание. И хотя он не угадал со сроками, его прогноз сейчас начинает сбываться. Сейчас в Европе стоимость природного газа достигла отметки 737 долларов за 1000 кубометров или 625 евро. На фоне резкого роста цен на газ в сети вспомнили о прогнозе Жириновского 15-летней давности. Будете платить за газ 1000 евро, заявил тогда он украинцам. А так как таких денег, по словам политика, на Украине нет, то он их спасет, прислав телогрейки и обогреватели. Цены на газ пока не достигли 1000 евро, как предрекал политик. Но ведь отметку 650 долларов они прошли всего неделю назад, сегодня уже 720, и рост еще, вероятно, не остановился. Кроме того, Украина является покупателем не российского газа, а, как сама говорит, реверсного европейского. То есть она покупает топливо из России при посредничестве Европы, которая продает его уже по своим ценам. А это означает, что сегодня очень велика вероятность осуществления прогноза, сделанного Жириновским 15 лет назад. Так что гражданам Украины уже пора записываться в очередь к Жириновскому за обещанными телогрейками. После угроз Пекина, китайские боевые корабли замечены движущимися к границам США. Власти КНР, как и обещали, направили боевые корабли к границам США. Группа боевых кораблей ВМС Китая направилась в сторону американского побережья. Это произошло после того, как американский ракетный эсминец «Бенфолд» вторгся в территориальные воды КНР, а Пекин заявил, что направляет свои боевые корабли в территориальные воды США. На данный момент известно о том, что в сторону Алеутских островов движутся не менее 4 боевых кораблей ВМС Китая. Последние вышли в море в конце прошлого месяца, однако, выдвижение в сторону американских границ началось буквально несколько дней назад. Учитывая инцидент, произошедший на прошлой неделе, специалисты полагают, что китайские боевые корабли будут проводить свои военные маневры именно рядом с американскими островами, так как при приближении к континентальной части США кораблям Китая придется столкнуться с превосходящими силами, а на сегодняшний день в районе Алеутских островов отсутствуют какие-либо угрозы для КНР. С начала текущего года противостояние между США и КНР значительно усилилось, что вызывает серьезную озабоченность, так как это может привести к полномасштабному военному конфликту, о чем, к слову, Пекин ранее неоднократно предупреждал Вашингтон. Ասել մեզ բոլորիս, մեր ավականո անդամներին, չնայած դուք արդեն տեղակ եք, ավելի շատ տեղեկացնել անձնակազմին և մեր հանրությանը, որ մեր ավականո անդամ, մեր գործընկերը, մեր ընկերը վերադարձել է շարք և արդեն այսօր մասնակցում է մեր ավականո նիստին։ Պարոն Անտոնյան, ըստ մեր պայմանավորվածության ես ձեզ խոսք տամ, կարծում եմ երկու բառով կուզենայիք անդրադառնալ ընդհանուր կատարվածին։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Սիրելի երևանցիներ, հարգելի պարոն Մարության, հարգելի գործընկերներ, բարի ողջուններս և բարեմաղթանքներս ձեզ։ Ինչ պետք է ասի վերածնված մի մարդ, ով կյանքի և մահվան կռվում, Աստծո հրաշքով և կամքով հաղթահարեց դաժան կռիվն ու աստծօրնությամբ ծայրեղ ծանր վիճակից օրորի սկսեց ապաքինվել։